Բարի լույս, սիրելի հայրենակիցներ, Հայաստանում գործում է Միջերկրական ծովից ներթափանցած հզոր ցիկլոնը։ Վերջին երկու օրերին Հայաստանի առանձին հատվածներում, մասնավորապես Ամբերդի հատվածում թափվել է ամսական նորմայի կրկնապատիկի չափ տեղում, տեղումների քանակը կազմել է 107 միլիմետր, իսկ եթե համեմատենք Երևանի ամսական նորմայի հետ, թափվել է Երևանի մարտ ամսվա ամսական նորմայի մոտ եռապատիկը, որը շատ մեծ քանակություն է։ Այսօր ողջ օրվա ընթացքում ժամանակ առ ժամանակ տեղումները շարունակվելու են։ Լուսադեմից սկսած երկրի ողջ տարածքում տեղումները կդադարեն և մարտի 17-ի ցերեկը 18-ին, 19-ին հանրապետության ողջ տարածքում կհաստատվի առանց տեղումների եղանակ, կլինեն հրաշալի գարնանային օրեր, օդի ջերմաստիճանը այսօր ցերեկվանից սկսած աստիճանաբար կսկսի բարձրանալ և մարտի 16-ից 18 ընկած ժամանակահատվածում ցերեկային ժամերին Հայաստանի ողջ տարածքում օդի ջերմաստիճանը կբարձրանա 4-ից 6 աստիճանով և արդեն կարող ենք արձանագրել, որ հանրապետության հովտային և նախալեռնային շրջաններում գարունը եկել է։ Մարտի 19-ին ուշ երեկոյան ժամերին և մարտի 20-ին Հայաստանին մոտենում է հերթական ցիկլոնը կրկին Միջերկրական ծովի շրջաններից, այնպես որ մարտի 19-ին ուշ երեկոյան և մարտի 20-ին հանրապետության ողջ տարածքում տեղումները կվերսկսվեն, լեռնային շրջաններում կրկին ձյուն կտեղա, իսկ հովտային և նախալեռնային շրջաններում սպասվում է անձրև։